It's nice to see you again. Ռոբոտները չեն ապստամբում մարդկության դեմ ու չեն էլ փորձում գրավել մեր տեղն այս աշխարհում։ Իրենք մարդանման ռոբոտներն են վստահեցնում, թե մենք կարող ենք հանգիստ լինել։ Առաջին անգամ են արհեստական բանկանության ներկայացուցիչները Ասուլիս տվել ու պատասխանել իրենց ստեղծող մարդկանց հարցերին։ Question to Amika. Ասեք, խնդրում եմ, արդյոք մտադիր եք ապստամբել ձեր ստեղծողների կամ առհասարակ մարդկության դեմ։ I'm not sure why you would think that. Չգիտեմ, թե ինչու եք նման բան մտածում։ Իմ ստեղծողը միմիայն բարեհամբույր է եղել իմ նկատմամբ, եւ ես շատ երջանիկ եմ իմ ներկա կարգավիճակով։ Բայց ինչպես չեն ապստամբում, եթե մարդանման ռոբոտների գոյությունը կարող է հանգեցնել միլիոնավոր աշխատատեղերի փակման։ Համաշխարհային գործազրկությունից են վախենում ռոբոտներ ստեղծելու ունակություն ունեցող մարդիկ։ Ես կաշխատեմ մարդկանց հետ միասին, որպեսզի օգնեմ նրանց եւ չեմ փոխարինի նրանց գոյություն ունեցող աշխատատեղերում։ Վստահ ես, Grace? Yes, I am sure. Այո, վստահ եմ։ Որքան կարելի է վստահել ռոբոտի խոսքին, դժվար է ասել։ Ամեն դեպքում արհեստական բանականության ոլորտի զգալի զարգացումը նաեւ մտահոգություններ է բերում։ Օրինակ, Microsoft-ի գլխավոր տնտեսագետ Michael Schwartz-ը վերջերս ասել է, որ եթե արհեստական բանականության տեխնոլոգիաների կիրառումը սահմանափակող հստակ կանոններ չլինեն, դրանք անխուսափելիորեն մեծ վնաս կհասցնեն մարդկությանը, թեև ռոբոտներն այսպես չեն կարծում։ Միասին մենք կարող ենք կառուցել լավագույն ապագան բոլորի համար։ Կարծում եմ, ես երջանիկ կլինեմ այն ժամանակ, երբ մարդիկ կհասկանան, որ ինձ նման ռոբոտներին կարող են ծառայեցնել իրենց կյանքի որակը բարելավելու համար եւ աշխարհն ավելի լավը դարձնելու համար։ Սա միայն ժամանակի հարց է, երբ մենք կտեսնենք, որ այդ հազարավոր ռոբոտները, ինչպիսին ես եմ, ինչ որ բան փոխում են։ Ըստ Համաշխարհային բանկի վերջերս հրապարակած զեկույցի, առաջիկա 5 տարվա ընթացքում արհեստական բանականության հետևանքով փոփոխության կենթարկվի աշխատատեղերի գրեթե 1/3-ը։ Այդ փոփոխությունը կնպաստեն նաեւ թվայնացումը, անցումը մաքուր էներգիային և մատակարարման շղթաների վերաբաշխումը։